Ըստ ձեզ ինչպիսի որակ ունենա խորհրդանական ընտրությունները նոր ընտրական օրենսգրքով? Ինչպիսի որակ ունենա? Այո։ Շատ բարձրացած եք տալի, որովհետև ես չգիտեմ այդ ընտրությունների օրը ինչ իրավիճակ է լինելու Հայաստանում։ Ես տեսնում եմ իրավիճակ, որ մենք գահավիժող սոցիալ-տնտեսական իրավիճակում են գտնվում։ Ես տեսնում եմ իրավիճակ, որ բարձր բուն իմաստով բառադի վիճակ է երկրում, հազարներողություն օգտագործված բառի համար, բայց այդպիսին է։ Հենց այս պայն ձեր հարցազրույցից հաղորդումից ուշացա, հենց այդ բառադրության պատճառով բազմաթիվ ոստիկաններ ընդունել ենք խուժանի հետ մարտծեցելու համար, մանկության ժամանակ չկայացած իրենց եսը չկայացած ճակերտավոր տղաներ ընդունվել են ոստիկանություն, և այդ մահակը ձեռքներին արդեն ինչ-որ ուսադի կարմիր բերետ կամ այլ գույնի բերետ գլխներին, մենակ ծեծելու համար են նախատեսված, և կարգ ու կանոն, որ ասենք, որ անհրաժեշտ է երկրում հյուրեր կան և ճանապարհային ոստիկանները չեն բավարարում, չեն կարող գնալ նորմալ կազմակերպեն երթևեկությունը։ Նմանատիպ իրավիճակ ամենայն հավանականությամբ լինելու է ընտրությունների օրը։ Նորից այդ նույն թաղի խուժանի հետ ախպերացած, իրենց այդ մանկության չկայացած երազանքների շրջանակում միանց հետ համատեղ կփորձեն երևի թե կեղծիքներ անել, եթե միջև այդ որոշակի զարգացումներ չլինեն, եթե հասարակություն այն չափ չմիավորվի, չպայքարի, որ ըստ էության տեղամասում քվեարկությունը տեղի ունենա որոշակի ինչ-որ փաստի արձանագրում։ Հակառակ պարագայում սպասել, որ իշխանությունները ինչ-որ ազատ, արդար և թափանցիկ ընտրություն են անցկացնելու, այդպես չէ, որովհետև նախ առաջ հերթին արդեն ընտրական օրենսգրքի հիմքում դա դրել են, այդ ոչ ազատը, ոչ արդարը, ոչ թափանցիկը, ինչի պատճառով նաև դիմը։ Հենց ամենապարզ մի օրինակ բերեմ, այդ համամասնական ցուցակի հետ կապված է։ Հիշում եք սահմանադրական փոփոխությունների ժամանակահատվածում դրոշակներից մեկն էր, չէ՞, ամենամեծ դրոշակներից մեկն էր, բայց չեք ուզում համամասնական ընտրակարգ լինի, ես այս սահմանադրությամբ են կասում և այլ և այլ, բայց դրա փոխարեն բերեցին և շատ ավելի կեղտոտ տարբերակ ներմուծեցին ընտրական օրենսգիրք, դա այն է, որ ըստ էության ոչ միայն մեծամասնական է, ոչ միայն տարբեր մեծամասնականներ են նույն կուսակցությունից, այս դեպքում իշխանությունը իր համար էր այդ ձայնը ապահովում, այլ նաև դա միացրեցին համամասնականին։ Տեսեք, եթե նախկինում մի հանրապետական էր պայքարում ձայների համար, չէ ասենք իշխանության թեկնածու, բնականաբար ինքը ընդամենը փորձելու էր, որ մնացածից ընդամենը ավել ձայն հավաքի, թե կուս մեկ ձայն, ոչ ավել։ Այս պարագայում խոշոր գյուղերի գյուղապետեր, քաղաքապետեր, մարզպետներ, չգիտեմ, տարբեր տեսակի տեղական, այսպես ասեմ, օլիգարխիկներ, իշխանիկներ եւ այլ ցուցակում դնելու են, ասելու են քաղաքապետես, այսքան ձեն չապահովեցիր, ինչքան ասեն քոնտրության համար ես ապահովել։ Ուրեմն հրաժարական ես տալու, գործեր ենք սարքելու գլխիդ, գյուղապետես նույն ձևով պետք է ապահովես, ակնհայտ է, որ այդ աղբյուրներից այդ ձայները փորձելու են բերել, և դա ակնհայտ է, ոչ գյուղապետն է պատգամավոր դառնալու, ոչ քաղաքապետը, այլ հանրապետականի այն ցուցակը, որ լինելու է, և իրենց, այսպես ասեմ, տեղերում ով որ պետք է անցնի նրանք։ Ուստի և այս մի օրինակը արդեն իսկ բավարար է, որպեսզի ասենք, որ այդ երեք սկզբունքներին համապատասխան չի լինելու, կամ մեկ այլ բան։ Մենք երկար ժամանակ ասում ենք, որ մատնահետքերով լինի էլեկտրոնային, և ակնհայտ է, որ այդ պարագայում կլիներ մեկ ընտրող, մեկ քվեարկություն այդ մեխանիզմը։ Հիմա ցուցակներն են հրապարակել։ Ցուցակները հրապարակելու են, հետնել տեսագրելու են տարածքը։ Գումարած դրան նաև, որ իբրև թե կեղծ տեղեկություն տա, չհիմնավորված չէ, իրեն նաև քրեական գործ են էլ այնպիսի պատիժ, որ նույնիսկ միջին ծանրության արդու դեմ ուղացածագործության պարագայում այդքան պատիժ չի ասում, կամ ավելի ընտարակեղծ արարը այդքան չի պատժվում, ինչքան տեղեկություն հաղորդողը, նախ տեղեկություն հաղորդելը դա մարդու իրավունքն է, ինքը ապացուցելու որևէ խնդիր չունի, վաղը չէ մի օր նույն հաջողությամբ կարող են իշխանությունները օրենք ընդունեն, որ
ովոր եթե հանցագործության մասին հաղորդում տա, ինքը քրեական պատասխանատվության է ենթարկվելու, եթե չափածուցի, որ ում վրա ինքը հաղորդում է տվել, իսկապես մեղավոր է։ Սանով ինչ են ուզում անել։ Սանով ուզում են, որ այդ ցուցակների հետ կապված հարցը, իբրև թե հրապարակում են, բայց հնարավորինս այնպես անեն, որ քիչ մարդիկ հայտնեն, որ քաղաքացիները բացակայում են երկրից, այն անձիկ, ովքեր ցուցակներում կան եւ քվեարկել են։ Բայց ես ճիշտ ասած, այնուամենայնիվ մի փոքր հույս եմ տածում, որ եւ առաջի պարագայում քաղաքացիները հասկանան, որ որևէ հանրապետական գյուղապետի, չգիտեմ, քաղաքապետի, բարեկամի, հորոխպորտ տղու, նույնիսկ սիրած ընկերոջ ձայն են տալու ոչ թե իրենց այդ հարազատին, այլ ձայն են տալի հանրապետական կուսակցությանը, այս քրեա օլիգարխիկ համակարգին, այս չգիտեմ ոստիկանական պետությանը, մոնոպոլիաներին, մի խոսքով այն ապրելակերպին, ինչ միջև հիմա որ ունեցել են։ Դրա համար եւ այդ առումով կարծում եմ մեր հասարակությունը գիտակցի, որ պետք է գնա կուսակցական ընտրության, ոչ թե պսևդո, այսպես ասեմ, համամասնականի, այլ բացառապես կուսակցական, այսինքն նույնիսկ որևէ մեկին պետք էլ չէ ձայն տան։ Թող հենց տվյալ կուսակցությունը ուղարկի ընտրեն, այն կուսակցությունը, որ իրեն գտնում են, որ կարող են արմատական փոփոխություններ բերել երկրում։ Եվ երկրորդ, այնուամենայնիվ ես հույս ունեմ, որ մեր քաղաքացիները չեն վախենա եւ նմանատիպ տեղեկություններ կհայտնեն բացակա քաղաքացիների վերաբերյալ։ Դրա համար, այսպես ասեմ, եթե ես ամբողջության մեջ պատասխանեմ, ես կասեմ հետևյալը. Ընտրական օրենսգիրքը ոչ թե առանձին հոդվածների շարադրանք է, այլ դա մի ամբողջություն է պրոցեսի ղեկավարման։ Խնդիրը այն է, այդ ամբողջության մեջ մենք կարողանում ենք այդ կարևորագույն 3 սկզբունքները իրագործենք. արդարություն, ազատություն, թափանցիկություն, թե չեն կարողանում այս ընտրական օրենսգիրքը միանշանակ այդ 3 սկզբունքները չի ապահովում։ Օրեսդիր մակարդակում չի ապահովում։ Մնում է գործադիր մակարդակում, մենք փորձենք ինչ-որ ձևով դա ապահովենք։ Պարոն Մարտիրոսյան, ընտրատարածներում, տեղամասերում այսպեսի, եթե համարենք, որ իդեալական է գործելու այս համակարգը, վերահսկողության ուղիղ հեռարձակում, նկարահանում, ցուցակների հրապարակում, դա բավարար է, որ իշխանությունը չհաղթի, այսինքն ժողովրդի։ Ոչ, իհարկե ոչ։ Չէ, ժողովրդի տրամադրվածությունը իհարկե շատ կարևոր է լինելու, ժողովրդին առաջարկվելիքը շատ կարևոր է լինելու, բայց միայն տեղամասով չէ, սա ակնհայտ է։ Մենք գործ ունենք ընտրակաշարության հետ, ընդ որում ընտրակաշարքը ոչ միայն բաժանվում է ուղղակի գումարի տեսքով եւ վերջ, դա մի ամբողջ շղթա է հոգեբանական վերահսկողության, հոգեբանական ճշմարտության գործիքներով, որի պարագայում ըստ էության քաղաքացին իրեն ազգում է անընդհատ վերահսկողության տակ եւ վերջում գնում քվեարկում է այնպես երբեմն ամբողջությամբ, չէ՞, ինչպես այսպես ասեմ գումար տողը պատվիրել է, ակնհայտ է գումարը տալիս են, հետո ինչ որ մի մարդ իրեն տանում է տեղամաս, տեղամասում ինչ որ մեկ իրեն դիմավորում է, ինքը գալիս է ինչ որ հանձնաժողովականի մոտ ժամերով կա, չէ՞, ինքը գիտի ու մոտ է գալիս, այսինքն իրեն թվում է, թե անընդհատ իրեն վերահսկում են եւ քվեախցիկում խնդիր է առաջանելու, եթե այդ տրված գումարին համապատասխան չքվեարկի, կամ եթե ադմինիստրատիվ հրահանգին համապատասխան չտրի։ Իսկ ադմինիստրատիվ հրահանգը եւս մոտապես նմանատիպ մեխանիզմով է աշխատում։ Այսինչ վայրում աշխատում ես, կո այս ամբողջ տվյալները ցուցակագրում են, որտեղ ես բնակվում, հեռախոսի համարը, տվյալ տարածքի հանրապետականի կամ իշխանության ներկայացուցիչը զանգում է, թե ով է իր, այսպես ասեմ, կապավորը լինելու, գալի տանի եւ այլ եւ այլ։ Այսինքն նույն մեխանիզմը ուղղակի առանց գումարի։ Հիմա համապետական ընտրությունների ժամանակ իհարկե այդ գումարի բաժանման process-ը այդպես արդյունավետ չի աշխատում։ Մենք դա տեսել ենք նախագահական ընտրությունների ժամանակ, որը շատ կարևոր էր, եւ բոլոր նախագահական ընտրություններում իշխանության թեկնածուն պարտվել են, որում Ռաֆի Հովանեսյանի պարագայում ուղարկի խայտարակ պարտություն էր, բոլոր քաղաքներում դա գրանցվեց առաջի անգամ, եւ գրեթե բոլոր տեղերում 70%-ով Ռաֆի Հովանեսյանը հաղթել էր։ Ինչ վերաբերում է սահմանադրությանը, եւս գումար բաժանվեց, բայց մենք իմացանք, որ գրեթե ամբողջությամբ բնակչությունը
ոչ է քվյարկել։ Դրա համար խոշոր այդ կարևորագույն գործընթացներում այդ գումարի բաժանման process-ը այդքան լավ չի աշխատում։ Հիմա ես հույս ունեմ, որ քաղաքական ուժերը մեր քաղաքացիներին կհասցնեն, որովհետև շատերը դեռևս ազնվոր են, միչեւ մի պատկերացում չունեն, որ այլևս նախագահի ընտրություն չի լինելու։ Ինձ երբեմն հարցում են, բա նախագահը երբ է ընտրվել, ով է նախագահի թեկնածու լինելու։ Հակն ասում է, որ առաջիկա խորհրդանական ընտրությունը պետք է քաղաքականացնել։ Ոչ միայն քաղաքականացնել, այլև իսկապես պետք է ցույց տալ, որ սա հենց և նախագահական, և պարլամենտական ընտրությունները միաժամանակ է, այսինքն ժողովուրդ այն ինչ որ կարևորում է նախագահականի ժամանակ, և շատ ճիշտ է կարևորում, որտեղ իշխանությունը իրականում պատկանում էր նախագահին Հայաստանում, հիմա ըստ էության դա նաև գումարում է ազգային ժողովին, այսինքն դուք մեկ քվեարկություն եք անելու, և այդ պարագայում արդեն իսկապես պետք է որոշակիորեն սևի սպիտակի process առաջացնել։ Ես կարծում եմ այդ process-ը պետք է քաղաքական ուժերը առաջացնեն, և հատկապես այն քաղաքական ուժերը, որոնք միտված են արմատական բարեփոխումներ անելուն երկրում։ Պարոն Մարտիրոսյան, դաշնում այնքան շատ են ընդդիմություն հանդես եկող ուժերը, ասենք հայկական վերածնունդ, Բարգավաճ Հայաստան եւ այլն եւ այլն։ Այդ ուժերը ամենևին էլ միտք չունեն սև ու սպիտակի վերածելու եւ հարմարվում են այն ձայների հետ, որը ստանում են։ Իրենց պետք է, իրենց հետ պետք է միավորվել, թե չէ, որովհետեւ տեսեք, միշտ խոսք է գնում, ընդդիմությունը պետք է միավորվի։ Այս ուժերի հետ միավորվելով դուք սև ու սպիտակի կարող եք բաժանել կամ քաղաքացիները։ Ոչ, որովհետև ես սև ու սպիտակ ասելով ոչ միայն ուղարկի նկատի ունեմ միավորում այն ուժերի, ովքեր իրենց ընդդիմություն են նրճակում, մենք ակնհայտորեն ունենք իրավիճակ, երբ քաղաքական ուժերը ընդդիմություն են, այս պայմանել են ընդդիմություն հանդես գալի, բայց կողմ են քվեարկում իշխանության արասներին։ Կամ ակնհայտորեն գիտենք, որ իբրև թե ընդդիմություն են, բայց ինչ-որ գումարներ են բաժանում թիմ ընտրությունների ժամանակ, տարբեր հեղինակությունների հետ են համագործակցում, որևէ հեղինակություն, եթե չունենա իշխանության դաբրո։ Բանաձորցիական, հա՞։ Օրինակ, օրինակ, երբեք իրենք բան չեն արել, որտեղ իրենք շատ խելացի, շատ, այսպես ասեմ, նուրբ լարեր ունեն իրավիճակի զգալու հետ կապված, դրա համար դա ակնհայտ է եւ համենայն դեպս, խոսքը դրա մասին չէ, երբ որ ասում եմ միավորում սև ու սպիտակ, ես նկատի ունեմ քաղաքական ուժեր, ես նշեցի, որոնք միտված են արմատական բարեփոխումներին երկրում իրականացնել։ Հիմա նայեք, արմատական ինչ փոփոխություն են երկրին առաջացրել։ Առաջերդին ինքնիշխանության հաստատում։ Այն ինչ որ տարիներ շարունակ ասում ենք, այն ինչ որ ժառանգությունը 2013 թվականի սեպտեմբերի 3-ի Սերսարքսյանի հայտարարությունից հետո դեմ գնաց դրան, սեպտեմբերի 5-ին հրավիրեց ինքնիշխանության օրակարգով հանրահավաք, ազատ, բաց հարթակ, առանց որևէ, այսպես ասեմ, կուսակցական պատկանելության կամ հեղինակության։ Մենք չասենք, որ ցա մեր հեղինակած հանրահավաքն է, չասենք, բոլոր նրանք, ովքեր դեմ են, եկեք միասին պայքարենք, այսինքն բոլոր այն ուժերը, որոնք կողմեն Հայաստանի ինքնիշխանությանը։ Հանրապետական էլ կարող ասի, ես դժդեհական եմ, կողմեմ ինքնիշխանությանը, բայց իրենց քայլերը ամբողջովին հակառակն են։ Ռուսաստանի ենթակա վասալ պետություն սարքեցին Հայաստանը ամբողջովին եւ շատ նույնիսկ ստորացուցիչ պայմաններով, քան կարելի էր պատկերացնել։ Դրա համար ես նկատի ունեմ այն քաղաքական ուժերին, որոնք ոչ թե ասելով են պայքարում ինքնիշխանության համար, այլ իրենց գործողություններով, քայլերով։ Դա մեկ։ Երկրորդ, երկրում պետք է արմատական իշխանափոխություն։ Ոչ թե իշխանափոխություն ուղարկի իշխանափոխություն անելու համար այս պարագայում, այլ ներքին արմատական բարեփոխումներ անելու համար։ Հիմա եթե այդ երկու գլխավոր պահանջներին քաղաքական ուժերը, ովքեր պատրաստ են համագործակցել, կբավարարեն, բնականաբար ես կարծում եմ իրենք իրենց միջև կարող է լինել միավորումը, եւ մեր քաղաքացիների համար կարծում եմ նմանատիպ միավորումը իսկապես միակ այլ ընտրանքը կլինի իշխանություններին, թե չէ ակնհայտ է ոչ միայն, ասենք, երկար ճանապարհ անցած կուսակցությունները, ինչպիսին Բարգավաճ Հայաստանն է կամ
հայկական վերածնուն դարձած օրինացի երկիրն է, որոնք երկար պատմություն ունեն, այլ տեսնենք իշխանությունը ինչ որ նոր կուսակցություններ է բացել։ Եվ ցանկիշտ դեր են խաղալում։ Այ հենց այդ, այսպես ասեմ, կեղծ, ոչ թե կեղծ, այլ նրանք իրականում փորձելու են դաշտը լողոզել, իրանց խնդիրը միակ դա է։ Թեկուզ 3% քաղաքեն, 2% քաղաքեն, 1% քաղաքեն, 4-5 կապ չունի։ Այնքան որ իրենք դաշտը լողոզեն, այսինքն ակնհայտ է, որ իշխանությունը իր ձայնը մինչև վերջի մարդը բերելու է։ Կկարողանա դա ամբողջությամբ վերահսկել, թե ոչ, ինչ ընտրակեղծիքների կետա տեղամասերում, այնուամենայնիվ ընտրակեղծիքների մեծ մասը նաև հանձնաժողովներում է տեղի ունենում, հանձնաժողովի անդամների կաշառման ձևով, ահաբեկման ձևով, ուստի եւ եթե լողոզելուց հետո ինչ է լինելու, պարոն Մարտիրոսյան։ Լողոզելուց հետո իրենք փորձելու են անդիմության ձայները փոշիացնել, ուրիշ ոչ բան, ես հենց այդ եի ասում։ Իշխանությունը ձայները բերելու է, այն ձայները, որոնք ընդդիմադիր ձայներ են, այդ ձայները փոշիացնելու համար։ Եվ ինչպես եղավ, ասենք, Գյումրիում, երբ մի քանի ուժեր չանցան եւ այդ ձայները ստեյության գումարվեց հանրապետական կուսակցությանը, որի արդյունքում բոնուսի բոնուս մեխանիզմ կիրառվեց, ոչ թե բոնուսի մեխանիզմ, որովհետեւ օրենս գրքում գրված է, որ խոսքը վերաբերում է ընտրության ժամանակ 41%։ Չի ասում, որ ընտրությունների արդյունքով չանցած կուսակցությունների ձայնը վերաբաշխելուց, եթե դառնում է, այլ հենց ուղիղ 41%-ի մասին է խոսում, այսինքն դառավ բոնուսի բոնուս։ Եթե թույլ տան, որ այդ մեխանիզմը աշխատի, պարզ է, որ անհրաժեշտ է այդ ընդդիմադիր ձայները հնարավորինս լողոզել, որ վերջում դրանք բոլորը գումարվի հանրապետականին։ Պարոն Մարտիրոսյան, կարծիքներ հնչում, որ հանրապետականը փորձելու է ռեբրենդինգ, այսպես լինել, ոչ թե անունը փոխել, այլ կազմը, օրինակ առաջիկայում բան է, իրենց տեղի ունենալու կուսակցության մեծ ընդլայնված ժողով եւ այլն, հա, եւ սպասում է, որ շահամոլ չակերտավոր հանրապետականներին կհեռացնեն, օրինակ մի քանի օլիգարխների եւ այլն, այդպեսով ասելով, որ մենք մաքրվում ենք, տեսեք ինչ սիրուն եւ լավ փոխող վարչապետ ենք բերել, սրանց էլ տարանք, մենք լավն ենք դառնում, մեզ ընտրեք։ Այ այս աշխատելու է թե ոչ։ Եթե մենք բոլորս միամիտ գտնվենք, այդում հասարակությունը նպատակները փոխվելու են։ Եթե մենք միամիտ լինենք, դա կարող է աշխատել, բայց ցույց ունեմ, որ հասարակությունը հասկանում է, որ ինչպես կառավարության փոփոխության ժամանակ ասի նեխած կոնֆետի պարագայում, եթե դու թուղթը հանմես եւ նոր ճրճրան փայփլուն թուղթը ստեղադրում, դրանից կոնֆետի բովանդակությունը չի փոխվում, էլի նեխվածությունը մնում է։ Նույնքեփ հիմա է լինելու, այսինքն կառավարման համակարգը ընդամենը մակերեսից փորձելու են մի փոքր վերանորոգեմ, չեն, եւ դրա արդյունքում ցույց տան, որ տեսեք, մենք պուպուշ դեմքերով են գալի։ Չեմ կարծում, որ իրենք ավելի խելացի դեմքեր բերեն, ավելի կիր զարգացած դեմքեր բերեն, քան Դավիթ Հարությունյանն է։ Ազնվորեն չեմ պատկերացնում, որովհետեւ բավականին շփվել եմ Դավիթ Հարությունյանի հետ եւ ազնորեն պետք է ասեմ, որ շատ խելացի զարգացած ազնավորություն է։ Բայց այդ խելացի զարգացած ազնավորությունը մի քանի ընտրական օրենսդիրք է ստեղծել իշխանության վերարտադրության համար։ Ինքը շատ քաղաքացիների ունես զրկման հանրային գերակշայի մասին օրենքը ազգային ժողովում ընդունեց, ըստ էության դատական մի քանի բարեփոխում է իրականացել, որի արդյունքում դատարան այսօր գոյություն չունի, դա կիշ մարմին է, նույն բանի համար կարող են եւ այսպես դակել եւ այնպես դակել։ Օրինակ հեռու չգնամ, հենց իմ հետ կապված ասեմ, կալանքս գրավով փոխարինելու այդ միջնորդությունը հենց Արաչիատյանի դատարանում էլ է ներկայացրել, Արաչիատյանի դատարանը չընդունեց, քաղաքական որոշում կար, որտի չընդունեց։ Վերակնիշ դատարանում քաղաքական որոշում այլ է եղել, ընդունել են, որևէ խնդիր չկա։ Դրա համար որքան էլ այդպիսի գեղեցիկ եւ խելացի մարդիկ բերեն, իհարկե Դավիթ Հարությունյանի գործը կթեթևանա, որտեղ այդ ամբողջ ծանրությունը իր վրա չի մնա,
բայց դրանով ոչինչ չի փոխվում, կամ եթե օլիգարխներին իրենց գիրտ զավակներով են փոխարինում, դրանով համակարգը չի փոխվում, հակառակ ավելի արմատանանում է։ Ինչ է այդ փոփոխության արդյունքում հանրային բարիքը վերաբաշխվելու է մեզ բոլորիս։ Չէ, էլի այդ իրենցն է, չէ՞ մնալու։ Այսինքն այն թալանած գումարները, որ կան, մենք բոլորս դա ունենալու ենք, հետա գալու, չէ, էլ իրենց է մնալու, ի՞նչ տարբերություն։ Այս հյուսիս հարավ ճանապարհը, որ մյուս տարի ըստ պլանի պետք է արդեն ավարտված լիներ, պետք է ավարտված լիներ ամբողջ մեղրից մինչև Բավրա ճանապարհը, 750 միլիոն դոլարի չափ, եթե որքան տեղյակ եմ, 2-3 տրանշ վերցրել են, գումար են վերցրել, բայց ընդամենը մի երևի 60-70 կիլոմետր են ուղիղ հատվածները, ընդամենը բետոն են արել, բետոն, որ ես Վրաստանով, Միացյալ Նահանգներով, այդ բետոնի ճանապարհներով գնացել եմ, երբևիցե այդպիսի ալիքներ չեմ զգացել, մեր մոտ չգիտես ինչ անպայման ալիքավոր է։ Գումարած դրան նաև դեռ չսարքած արդեն հիմնահատակ վերանորոգում են, կամուրջներ է Տարտաշատի կողմը, Աշտարակի կամուրջը, կամ ճանապարհներին, ասենք, այդ Աշտարակի հատվածում քանդում էին նորից բետոն էին անում, ինչ-որ անվորակ բետոններ ինչ էր։ Խայտարակություն է ուղարկի։ Այսինքն ես ձեզ խախտումներ են տեղանացել, փողերը կերել են, այսպես ասած։ Իսկ մերոնք բացի փողուտելուց ուրիշ բան կարողանում են անել։ Այդ գրեթե 6 միլիարդ դոլարի պարտքը, որ մեր ուսերին նստած է, և մենք որևէ մեկս որևէ արդյունք դրանից չենք տեսել, դա մենակ այդ մի 750 միլիոնն էր, ինչ է։ Չէ, այն 6 միլիարդն էլ է մոտապես տենց եղել, ի՞նչ տարբերություն։ Ոչ մի տարբերություն։ Այդ 10 միլիարդ դոլարը, որ 10 տարվա ընթացքում, վերջի 10 տարվա ընթացքում Հայաստանից դուրս է գնացել աննօրինական եղանակով, այդ 10 միլիարդ դոլարը որտեղից է։ Այդ թալանած գումարները, չի՞։ Ինչո՞ւ մենակ այդ 6 միլիարդը չի, որ պարտքենք վեկալել։ Մենք նաև արտադրել ենք, չէ՞։ Մենք ինչ-որ մի բան ստեղծել ենք, եկամուտ ենք ստեղծել, այդ եկամուտն էլ է, չէ՞, վերցված աննօրինական եղանակով։ Մենք շփվում ենք հայկացնել պարոն Արտասյան, այնուամենայնիվ ինչ-որ մի շերտ կա, որը բողոքավոր է եւ այլն, բայց ես Կարեն Կարապետյանի անձի հետ ինչ-որ հույսեր եք ապում։ Այս մարդը ինչ պետք է անի, որ դուք էլ օրինակ կաննեք, ասեք, հա լավ, սա տարբերվում է ՀՀԿ դասական ՀՀԿ-ականներից։ Ինքը ինչ պետք է աներ, ինքը պետք է լներ կաններ ասել, որ գիտեք, եթե ես գազ հայ-ռուս գազարդի ղեկավարն էի, այնտեղ շատ գործընթացներ են եղել սկանդալային, այնտեղ բավականին ստվերային գումարներ են ինչ-որ շրջան արվել, ասենք ակնհայտ է, չէ, մենք գիտենք բազմաթիվ գազալցակայաններ, որոնք անօրինական աշխատում էին, այդ ինչ գազով էին աշխատում, կամ այդ էլեկտրաէներգիա, գազ, չգիտեմ, տարատեսակ սխեմաներ, պարտքերի գոյացում եւ այլն, կամ գազի ծառայությունների մատուցման մոնոպոլիաների ձևավորում, այսինքն սա հայ-ռուս գազարդի ձեռքը վերցվեցին, այդ թվում վերանորոգման աշխատանքները կամ շինարական աշխատանքները, չգիտես ոնց, բացառապես իր որդու կազմակերպությանն էր, թե հիմա նորից այդպես էր, թե չէ, ես մաքրության մասին չեմ խոսում, ես դատախազ չեմ, ես ասում եմ, այն ինչ-որ կա, կարող է ինքը իսկապես այդպիսի անձնավորություն է, որ դրա այդ բացարձակ կապ չի ունեցել, առանց իրեն այդ ամեն ինչը տեղի է ունեցել, կամ ինքը ծրագիրը ներկայացնելուց, երբ որ դիմընտրությունների մասին խոսում էր, դուրս գար ասեր, հանրապետական, ոստիկանություն, ես ինչ ընտրություններ եք անցկացրել, ես ինչ բոնուսի բոնուս եք անում, ես ինչ հեղինակություններ, ես ինչ ընտրակաշարքի բաժանում, դի ասեր, չէ, եթե կամ վերջապես ինձ չխոսեց, այլև Սասնա ծռերից, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման վերջնական, ինքը ինչպես Սասնա ծռերից ինչ չէ խոսել, ես ազնվորեն չեմ լսել, ինքը չխոսեց, հա, չխոսեց, ես ասել խոսել էի, հետագա իր մտածելով ճակատագրից չխոսեց, հա, այսինքն նման հարցերը շատ դե մեկ ուրիշ բան էլ, ինքը ժողովրդի վստահության կառավարության մասին է ծրագրում ասում, ինքը պետք է ամբիոնիս լինել, ասեր, սիրելի հանրապետականներ, սերս Ազատի, խնդրում եմ արտահերտ ընտրություններ արեք, որովհետև ինչպես գրված է ծրագրում, բարեփոխներ են խիստ անհրաժեշտ, րոպե առաջ, չէ՞, այդպես էր գրված, իսկ արմատական բարեփոխներ միայն կարող է իրականացնել, ինչպես ճիշտ գրված է, ժողովրդի վստահություն ունեցող կառավարությունը։ Այս կառավարությունը մի հատ քաղաքական խոսք է ասել վարչապետի կյանքում, չէ, ընտրական պրոցեսի է մասնակցել, չէ, բայց վարչապետը ոնց կարող է քաղաքական կարևոր
գործընթացների մասին կարծիք չհայտնի։ Ինչպես կարող է վարչապետ դինել եւ ապա քաղաքական դինել։ Չի լինում, աշխարհում ժողովրդավարական երկրներում այդպիսի բան գոյություն չունի։ Տեսլականն էս ներկայացնում ընտրություններում, այդ տեսլականը հասարակության վստահություն ստանում է, նոր հետո գնում ես այդ տեսլականը կյանքի ես զգուցում։ Սենց հարապետական ուրիշ բան ասել, մի ուրիշ բան կատարվում, չգիտեմ։ Պարոն Մարտիրոսյան, ձեզ ստորագրությամբ են ազատ արձակել, գործը ինչ նաև չգիտեմ։ Մյուս ես մինչև հիմա արձակնության չեմ մասնակցել։ Կամ մասնակցեմ, ինչ անեմ։ Ես հիշում եմ Սարի թաղում եւ ժողովրդը բարձանում էր վերև, դուք գոռում էիք հանկարծ ոստիկանների մատով չդիպչեք, բայց արդյունքում հայտնվեցիք բանտում եւ ինչ-որ։ Ես ճիշտ եմ կարծում եմ բացականչել, որ ոստիկանների մատով չկպնեն ու չեն էլ կպել մեր քաղաքացիները, մենք շատ գիտակցված քաղաքացիներ ունենք, բայց հակառակ դրան ոստիկանությունը խուժանի հետ բարձ բունի մաստով իրենց այդ հենց այնպես չեմ ասում, էլի մանկության չկայացած երազները, իրենք մանուկ ժամանակ երևի ուզեցել են ընկերություն անեն, իրենց նեղացել են հիմի սենց ուսադիրներով, գլխարկով, մահակը ձեռքին, իրենց այդ ընկերություն անելով սկսեցին երկաթյա ժողերով նաև խուժանի ձեռքին հարցակվեցին քաղաքացիների եւ նաև ձեր վրա, անձամբ նաև ձեր վրա, լրագրողների վրա։ Դրա համար քրեական գործից ընդհանրապես տեղյակ չեմ, որովհետև դա շինծու քրեական գործ է։ Ես այդ հոդվածը մի քիչ լավ չէի իմանում, իմ փաստաբանը որոշ մանրամասներ ասեց, այսինքն քրեական օրենս գրքում ոչ միայն հոդվածն է գրված, այլև գրված է թե ինչ է զանգվածային անկարգությունը եւ ինչ պետք է անի զանգվածային անկարգության կազմակերպիչը։ Այնտեղ ինչ գրված է, ես բոլորովին հակառակ բանն եմ արել, կամ ժողովուրդը բոլորովին այլ իրավիճակում է եղել, ժողովրդի կողմից որևէ քայլ չի եղել, ժողովուրդը որևէ ապօրինի քայլ չի իրականացրել, որևէ արգելված վայր չի մտել, որևէ ոստիկանի օրինական պահանջ ի կատար չի ածել, նմանատիպ բան չի եղել։ Հակառակը ներքևից ոստիկաններն էին, չէ՞, քարերով իրենց Խուժանի հետ խփում սկզբում, մինչև այդ կրակոցները, մինչև այդ կրակոցները իրենք էին ներքևից խփում, մենք ենք ասում, ոչինչ, ժողովուրդ, իրանք թողանեն, դուք բան չանեք։ Հələ նույնիսկ մի փոքր այդ եզրից ճանապարհի քաշեցինք ժողովրդին, որ այդ ներքևից քարերը ժողովրդին չհասնեն։